tartalmayı? Ayışın akbalısın, kapan alınmayan Haşfi Avnelov İlapes Yerkaradev Porsche Martu İlapne Başkanıçan Benanga varım. Aynı amin aynı ev 2000 թվականի մարտի 1-ին այն ինչ որ կատարվեց ոչ թե իրավական գնահատականների առումով, այլ ձեր սուբյեկտիվ ընկալման առումով, դրա ուղիղ պատասխանատուն իշխանությունը թե ոչ ես։ Պարոն Սաքունց, ամենայն հարգանքով, ձեր թված հարցը քաղաքական կոմպոնենտ ունի իր մեջ։ Եվ չեմ ուզում ասել, որ կա հարց ամբողջությամբ քաղաքական է, թե ոչ, դուք ավելի շատ կիմանաք հարցի նպատակը, բայց այն, որ ինքը իր մեջ ունի քաղաքական կոմպոնենտ, հետ անվիճելի է, իսկ ես այդ պարագաներում, այս հարցին, հատկապես այս ընդհացակարգի շրջանակներում չեմ կարող և չեմ ուզում պատասխանել, և երկրորդը, այդ հարցը դեռևս գտնվում է Հայաստանի Հանրապետության դատարանների քննության տիրույթում, և ես չեմ պատկերացնում, որ ենթադրենք ինձ գնահատելիս, եթե ես այդ հարցի պատասխանը տամ, և ինձ գնահատելիս, եթե վսայլի քննարկման առարկա լինի, թե ես ոնց եմ այդ հարցին պատասխանել, և ինչ գնահատականներ եմ տվել ինքս, դե ոնց կարող դառնալ քննարկման առարկա, էլի հանձնաժողովի կողմից մի հարցի, որը հիմա գտնվում է դատարանների քննարկման առարկա։